Թուրքիայի ռազմաուտային ուժերի թռիչքային եւ ինժեներատեխնիկական անձնակազմը ժամանել է Ադրբեջան մասնակցելու Tour az Arziv 2019 համատեղ զորավարժությանը։ Այն ընթանալու է Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ռազմական գործողության ամենամյա ծրագրի համաձայն սեպտեմբերի 2-ից 16-ը։ Զորավարժությանը մասնակցելու է Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմաուտային ուժերի միջև 30 միավոր տեխնիկա, այդ թվում MiG-29, F-16, Su-25 Իգնատիրներ, նաեւ Mi-35, Mi-17 ու 70 ուղղաթիռներ։ Թուրքիան համառորեն փորձում է պաշտպանել դիրքերը Սիրիայի սահմանային շրջաններում, իսկ դրա համար կարևոր է համարում այդ երկրի սահմանի երկայնքով անվտանգության գոտու ստեղծումը։ Այդ հարցում նախագահ Էրդողանը կարծես թե համաձայնության է եկել Ռուսաստանի իր գործընկեր Պուտինի հետ։ Սակայն Ռուսաստանի ակնհայտ աջակցությունը Սիրիայի նախագահ Ասադին և Սիրիայի Իդլիբ նահանգում կառավարական ուժերի հաջողությունները ստիպում են Էրդողանին զգույշ լինել և չբացառել ԱՄՆ-ի աջակցությունը։ Սպիտակ դան ղեկավարի հետ հեռախոսազրույցի ժամանակ երկու նախագահները համաձայնել են շարունակել գործակցությունը և Իդլիբում կասեցնել Անկարայի բնորոշման մարդասիրական նոր ճգնաժամը։ Միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում նաև ԱՄՆ նախագահ Թրամփն է, որն իր վերջին հայտարարությամբ հիասթափեցրել է Ուկրաինայի հանրությանը։ Նա ժամանակավորապես կասեցրել է ամերիկյան բյուջեից այդ երկրին տրվող ռազմական օգնությունը։ Թրամփը որոշել է պարզել, արդյոք 250 միլիոն դոլարի օգնությունը Կիևը նպատակային է օգտագործում։ Ըստ ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության տվյալների, Ուկրաինան 2014 թվականից ԱՄՆ-ից ստացել է 1.5 միլիարդ դոլարի օգնություն։ Մարիամ Խիտարյան, Լուրեր։